Խորհրդարանական ընտրություններին ձեր կուսակցության վարչապետի թեկնածուն Տիգրան Արզականցյանը հայտարարեց, որ պատմական քայլ է կատարում եւ անդամագրվում Ալյանս ցենտրիստական կուսակցությանը։ Ինչպես է գնահատում պարոն Արզականցյանը այս պատմական քայլը։ Պատմությունը ցույց կտա, որքանով է դա պատմական։ Մեզ համար դա բացարձակ որևէ արդեն որևէ իրադարձություն չի, մեզ համար դա սովորաբար պարզ է, թե ինչ է լինելու։ Մենք ընտրություններից հետո իրեն պայմանավորվեցինք, որ ճանապարհները տարբեր են, ինքը բիզնես ունի, ինքը չի կարող ընդդիմություն լինել, մենք ընդդիմադիր կուսակցություն ենք, եւ փորձը ցույց տվեց, որ այդպես էլ եղավ, ինքը մասնակցում էր վարչապետի հետ հանդիպումներին, ինչ պատճառով մենք ստիպած էինք հայտարարել, որ նա մեզ չի ներկայացնում, եւ մեր կուսակցության հանձնարարությունը չի կատարում։